Եթե ուզում ենք հանդիպենք, հանդիպում ենք, բայց առանց կամերաների։ Պարտադիր չի ձեր մեջ սեքս լինի, որ դուք լինեք իրար հետ։ Իհարկե եղել եմ կյանքում շրջանի, թե անկեղծ, որ ես չարաշահել եմ ալկոհոլը։ Ես ալկոհոլիկ, ես ալկոհոլիկ։ Բայց եթե ես դուրս չգայի այդ ամենի միջից, շատ հնարավոր է, որ ես այսօր ստեղ նստած չլինեի։ Այդ վատ գիշերից հետո խմել էի ու չէի կարողացել արթնանալ ճիշտ ժամին ու գնալ աշխատանքի։ Ինձ որ չես հասցնում երկուսն էլ իրար հետ։ Իմ կարծիքով Վանին ընտրության առաջ է կանգնած։ Մտքիս ասա, որ կարողա փակեմ։ Ես չեմ մտածում, որ ռեալիտին փակելը ինչ որ պրոբլեմը լուծելու է։ Դուք էլ շոն սկսել եք, անկեղծավորի բրծեք այդ շոն։ Կարողա ճիշտը հենց այս ամանի չին վերջ տալնա։ Հիմա սիտուացիան հենց է ստացվել, աղջիկն դեռ նստած է եղել։ Ուզում եմ հասկանամ, թե ինչա տեղի ունեցել իրականում այդ մի քանի րոպեների ընթացքում։ Ինչի բաժանեցիք դուք մոտերը։ Ինսառնություն այն բանը չեմ ուզում вообще տենց լինեմ։ Մեկը, ինչ որ մեկը, ինչ որ մի ժամանակ քո կյանքում քեզ հավատացնելու է։ Բայց դու չես կարող քո վախի համար փակես քեզ, քո առան ու մարդկանց ներս չթողես անում։